Սիմա ջան, հելա կացի։ Դու կերել ես, հիմի ճուտերի ու հավերի ժամն ա։ Բարի լույս, սիրելի հետևորդներ ջան, ճուտերիս ու հավերիս ռաբոդվածորեն տալու ժամն ա։ Դե վեդրոն ստի ա, բոչկի միջին թողում եմ, բոչկն էլ էս ա կես կնանգնում։ Դե ռաբոդրիգու էս վեդրովը գալիս եմ տակն եմ տալի, էն որ մի վաղտ մի քիչ կիսատ տեի, հիմի տակն եմ տալի, լիքը-լիքը տանում։ Հիմի էն ա, լքցնեմ ու գնանք։ Հետայ։ Ահա։ Դե որ վենց անում են ճուտերը, քոչներ ունել ա էլի վենց անում։ Ահա։ Դրա համար պետք ա արդեն հենց տանք, որ իրանց քոչը լքցվի, հրեսեն։ Սիմա ջան, հա, կացի, դու կերած կուշտ ես, ասի, չէ՞։ Գնանք։ Գնացինք, սիրելի հետևորդներ ջան։ Սիմա ջան, պոչիկդ, այ, ահա։ Ուզում ես ցուցադրեմ քեզ, Էտա, էտա, ճուտիկներ ջան։ Իսենց մի հատ որպես սետ իրանք է մտա, հա։ Էմինը դրանը մնաց, արի։ Քեզ ով ասեր դուս գաս, արի։ Իսա բաց թողում ինքը կգա։ Դու էլ եմ ցիմակացել։ Ուրեմն որ տե հա լավ արևադուս եկել, սիրելի հետևորդներ ջան։ Որ իմ տան դուռը բաց եմ անում, տենում եմ արևա, գալիս եմ իմ հավու ճուտի դուռն էլ եմ բաց անում, էլի։ Կերեք։ Մի պարեք։ Ատակ վեր է խմում։ Հավիկներ ջան, դուք վենց եք, կդիմանաք, ճամփա պհեցեք։ Մի մեկ ա։ Ինչ է լավ։ Մի մոխրոտիկը դուս էր եկել։ Օրալու չէ լա, եկա, թե չէ։ Հա, ուրեմն եկել ա, ստի երևում։ Ջուրն էլ կին տալ է։ Մամին էստա։ Այ։ Շատ քայ սրանց ա գնում։ Հերիք ա։ Էսա, մի քիչ էդն էլ կերը տին տալ էլի։ Ուրեմն ջուրը բերել էի ստի դրել, դուռը բաց արել, որ դուս գան մի լավ արև կողանեն, հետո տե հա ջուր կա, սիրելի հետևորդներ ջան, էլ ջուրը լցրի ոչ, բայց էս ընթացքումը մի կես ժամ անց էր կացել էլի, մինչևը դե էս դեն, էտա ջուրը ցմակացրել են, հլա ջուրն էլ տամ։ Այս դուռը փակ եմ, դուս չի դառնան։ Էս ինչ ուժեղ արև ա։ Լավ ա էլի։ Բա քաշենք անե, հա։ Կաց ջուր ջան։ Էս պրանան անել է, ցմակացրել։ Կաց, կաց, անց գնա։ Որ եկա դուռը բաց արի, տե հա, ջուրը լավն ա, մաքուր էին պհել։ Ասի հլամին կենամ էդքանը խմեն, էլի։ Ածուխով եկելն էլ հեչ լավը չի։ Բացան էլ իս ձեռս ճղեցի հրեսեն։ Հա, բան չկա, կգնամ տանը կմշակեմ։ Հա, հավիկներ ջան, էսա ջուրն ու կուտը բերեմ, գամ ձեր կուշտը, էս ինչ լավ արև ա դուրս եկել է, հետայ։ Պլպլում ա, պլպլում։ Հավերին էլ կուտ տամ ու կգնանք տուն։ Հավիկ, մավիկներ, հավիկ, մավիկներ։ Եկա, սիրելի հետևորդներ ջան, ճուտերի ճղճղոցից եկանք էս մի կուրը, եկել եմ տուն, ձեռն էս մի լավ օճառով լվացել դե, լվացք եմ միացրել, իմ էլ իմ սիրելի բաժակը վիր եմ կալել եկել, որ կոֆե խմեմ, սոր դեռ չեմ խմել էլի։ Իրիկունը մի քիչ ուշ էի քնել, մինչևը որ այդ ամեն բաները կարգավորում եմ, հետո իմ վիդեոներում ստուգումներ եմ կատարում, ճամփա եմ պահում, տենում եմ ինչ ա, ինչ չի։ Հա, այս խի առաջ էս ֆիկալ, առաջ պետք ա ջուրն էի ֆիկալել։ Ահա։ Որ ռաոդը մին նոր վիր ենք կենում, դեռ մեր ուղեղը հանգիստ ալում էլի, դեռ քնակոլոլ ենք հլում։ Էսա, կոֆեն կխմեմ, աչքերս կպարզի։ Թե դուք էլ եք էդ օրին, միացեք ինձ։ Տակ, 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 այ մի կոֆեն կարամ լքցնեմ։ Ջան, արևը շղշողին ա տալի։ Մենակ թե քո թուքնուս կուշտը արև չի ընկնում։ Տան շվաքը էդ կուրն ա ընկնում, հետո խանգարում ա էլի։ Շվաքը գձում ա, տոչնի էդ իմ քո թուքնու կշտին։ Հմի որ կոֆես էփի, հլա սը հենց աչքն եմ ածում, հլա տենամ գնամ որդի նստիմ էլի, մի հատ էլ կողտեղ իմ կոֆեն խմեմ։ Մնչևը կոֆեն կեփի, բաժակս մին էս կռանը դնեմ։ Սոր նպատակ ունեմ մի հատ համով բան սարքելու, էս ալա բերեմ։ Էս մին, քանի որ երկու հատ ա, էն մինն էլ բերեմ։ Հլա տնամ որ էդ իմ սարքել։ Էն հետ որ տա թևս բերել էր։ Էս մինը բոյով ա, բոյ բուսաթով ա։ Հա։ Տենց էլ թողի, դե գիտեի որ էխես գալտի, հա, ասի, դե թողում էլի, դնեմ էս մի կռանը, էս պուճուրը կսարքեմ, էս մինը ետ կտանեմ։ Ասի, ռեխիս հետ կսարքեմ, որ ինքն էլ էդ համով բանիցն ուտե էլի։ Էս էլ պատուհանի կոքին, Դի սիրուն ծաղկամանի պես, վիստավկի կուկլի պես, ընդի դրած ա։ Հա։ Բայց թե էլ շատ պահելու պետք չի էլի, գնում գալիս եմ, մտիկ եմ անում, որ սենց բաները մեր սրտովն ալում, համով ալում, էլ անումը տալիս չենք, ասում ենք մի համով բան սարքենք, հետո դե մենք մեր մտքի միջին արդեն գիտենք էլի, թե այդ համով բանը որն ա։ Հա, դե ես էլ ասի էլի, մի 5 րոպե տևում ա մինչևը էս կոֆեն կեփի։ Էս տանիլ տիմ լվանալ մի հատ, սիրելի հետևորդներ ջան, հետո էս վերի կուռը կտրել տիմ, էս իմ այրոգրիլի մեջ կխրովեմ, կտենաք էլի, էսա կոֆես որ խմեմ եմ պրծնում, մի երկու գործ մորձ էլ կանեմ, լվացք ա, բան ա կփռեմ, հետո կգամ էս կսարքեմ, դրանից հետն էլ գնալ տիմ գործի։ Հա, կյանքը հոսում է Շնող գյուղում, սիրելի հետևորդներ ջան։ Էփի, էփի, էփի։ Որտեղ ա արևը լավն ա, ասի գնամ հավերի ճուտերի դուռը բաց անեմ, իրանք էլ արևը կողանեն էլի, որ շատ արև ա ալում, մի լավ իրանց դիրա գալի, իրանց ջանն էլ ա ետ գալիս։ Ճիշտ ա, բունը տաք ա, բայց թե արևի տաքը մի ուրիշ բան ա։ Դե ճամփա պահեմ կոֆես էփի, ինչ ասեմ։ Զորի շարժ ընկավ, օֆ է։ Արի քիչ էլ թող գա, հետո կանջատեմ ու կլցնեմ։ Իրիկ այսքանը։ Սոր ուզում եմ գնամ շիլակ էլ անեմ, քանի որ արդեն էս շիլակը մաշվել ա։ Երեկ զանգ եմ տվել, պայմանավորվել եմ։ Ահա, պետք է հասցնեմ այդ ժամին, ընդ իլիմ էլի։ Սազում էլ են իրար հետ, է սազում, հլա սրանց ֆասոնին մի հատ։ Ահա, այս կռանը ես ի վրա բռնեմ, որ էն ա մի հետուց, պոչը իմ կռանն էլի։ Դե գնամ մի արև կողտաղ գտնում, հետո խմեմ իմ ռավոտվա կոֆեն։ Հետո այ, պրսաչրե, պրսաչրե, լավ ա էլի։ Կոֆես խմել եմ, պրծել, սիրելի հետևորդներ ջան, ճամփա եմ պահում, որ լվացքս էլ էլի։ Հետո այ, հոպպա։ Էս էլ կփռեմ, հետո նոր դդումը կկտրեմ։ Միացնում եմ աերոգրիլը, սիրելի հետևորդներ ջան, տաքանա։ Մի հատ էլ։ Ինքը մինչև կտաքանա, գնամ դդումը լվանալու։ Վերցնեմ էս սիրունին ու տանեմ լվանալու։ Էս ծաղիկի տեղը ոգեմ ու տաք ջրով եմ ուզում լվանալ։ Լվացնենք։ Այ, ձեռս էլի մխկտաց, այ սենց անընդհատ վնասվում ա ձեռս այդ դուռը բացել փակելուց։ Հետո մի որոշ ժամանակ թենք ցավելով մնում ա։ Ուզում եմ լավ լվանամ, քանի որ իրա կեղևով եմ սարքելու, այն ինչ որ հանի ուզում եմ սարքեմ։ Սենց։ Ոյ, ցաված։ Վերջ։ Բայց, սիրելի հետևորդներ ջան, մի հատ փորձարկելու համար, քանի որ աերոգրիլում առաջի անգամ եմ էլի, սրան ուզում եմ մի շերտ խորովեմ, մի հատ կփորձեմ, եթե կտենամ իմ սրտովը, նոր մի քանի հատ կշարեմ։ Դե գնացինք։ Մի հատ էլ չորացնեմ։ Շատ հեշտ վերցնում ա ջրի կաթիլները։ Թանաք բերեմ։ Սրան կտրի։ Այս մեկը։ Այսենց։ Մի հատ ուզում եմ այս մասը հանեմ։ Այ, այս ինչ պինդ ա։ Դե գիտեք չէ, որ սա շատ պինդ ա։ Ուզում եմ ուղիղ կտրեմ։ Այ, էս ինչքան պինդ ա։ Եթե պինդ ա ալում դդումը, ուրեմն համով ալում, բայց չեմ ուզում ծուռ կտրվի, թեքվում ա։ Սենց։ Ուզում եմ ուղիղ կտրվի, էլի։ Օպա, գնաց։ Բայց թեքն ա կտրվել։ Օպա։ Սիրուն, էս պահում եմ, սա պետք ա ինձ, ու ստեղի համար էլ ուզում եմ մի հատ կտրեմ, բարակ շերտով եմ ուզում կտրեմ, ու էս փորձելու համար մի հատ խորովեմ։ Հենց որ լավ խորովի, մի քանի հատ կխորովեմ։ Բայց չգիտեմ, կհասցնեմ արդեն, գնալու ժամն ա եկել, գնալու եմ շիլոքի, դրանից հետո էլ աշխատանքի։ Օй, դե լավ, դե ոչինչ, որ սենց կտրվեց, քանի որ փորձնական ա, ամեն դեպքում բարակ կտրեցի, էս կտանեմ, կխորովեմ, հենց որ լռան այդ տաքացման ժամը, հետո շարունակությունը, երբ որ կգամ տուն, կշարունակեմ, սիրելի հետևորդներ ջան, էստեղ էլի փակում եմ սենց, ծուռ կտրվեց, բայց թե դե ոչինչ։ Ահա։ Հենց որ կլռանա տաքանալը, սա կխորովեմ։ Սորվա տաք արևը արդեն մեր ա մտնում, ես նոր տուն հասա։ Ասի մի հատ էլ իմ ծաղիկնին շանս տամ էլի ձեզ, իմ քրիզանթեմները բացվել են ու դեռ բացվելու կա, սիրելի հետևորդներ ջան, հրեսեն։ Ընտիր, սիրուն, աշնան զարդն են իրանք, գիտեք չէ՞։ Ոչ միայն մրգերն են աշնան զարդը, այլև քրիզանթեմներն են աշնան զարդը։ Մի հատ էլ էս կողմից նայենք, լա ինչքան լավն են, էս հատուկ դեռ կոկոնները չբացված, թուփը էս կողքի վրա եմ բերում, որ տուն մտնելիս անընդհատ իմ աչքի առաջինը լեն իրանք։ Շատ լավ է, շատ սիրուն են, հանգստացնող, քնքշություն են ուղղակի փոխանցում։ Եկա տուն, արդեն զբաղվում եմ իմ տան գործերով, սիրելի հետևորդներ ջան, էս էլ երշիկ էի գնել։ Մի պատառ ուտեմ էլի լավաշով։ Էս էլ ոնց թողել էի ստի, ահա, բրչացնեմ։ Նույն ձևով էլ կենում ա։ Հիմի էս արդեն մի հատ էս կողմ դնեմ, քանի որ մի պատառ եմ ուզում էլի անեմ։ Դե կենդանի պղողը ամենաառաջ կենդանիներին ա կերակրում։ Լավաշը բերեմ, ապարանի լավաշը, Տաթևս որ լավաշ էր բերել, հեսա։ Մի հատ ստեղ դնեմ։ Հետո տոպրակները բերեմ, էդ բազմարազվի։ Քանի որ արդեն ուզում եմ առանձին թաթեմ, առանձին, որ հատիկ-հատիկ առանձնացնեմ։ Ահա, անեմ, չէ, ստեղ իզենա կվերցնեմ։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, այդ օրը, որ Տաթևս լավաշը բերուց, էս սպիտակ տոպրակումն էր հենց, ինձ թվաց, թե ուրիշ լավաշ ա բերել, քանի որ միշտ սովոր ենք, չէ, որ տոպրակը կարմիր է լի, համ ձեր հետ խոսիմ, համ էլ էս ատնառազվի տոպրակնին հանեմ արդեն, որ առանձին-առանձին թաթեմ։ Հենց ավելի հեշտ են փլում, էլի, այդ պահին քանի հատ պետք անում, մի հատ, երկու հատ, թե ոնց, հանում ենք։ Արդեն դե իհարկե այս օրերին էս եմ վայելել, իր թարմությունը չի կորցրել, սիրելի հետևորդներ ջան, ահա։ Էս կիս ա, դա սրանից արդեն կտրել եմ, էս մեկը չեմ փթաթում։ Հայ, էս էլ թարս եմ ծալել։ Հայ, էլի, մի, երկու, երեք։ Էս ոնց ա ելել, որ ես թարս եմ ծալել։ Հացը թարս դնել չեն, տենց խոսք կա, չէ, մեր վենձերից եկած։ Մի ասեմ, թե լավաշի թարսը որն ա, սիրելի հետևորդներ ջան, հա, ավելի ասեմ, որ շիլակ էլ եմ արել, ահա, սիրելի հետևորդներ ջան, շոկոլադի գույն, Ոնց էի մոռացել, է, որ ցույց տամ։ Ուրեմն, այս սենց, հացի թարսը, լավաշի թարսը որն ա։ Ոնց տենում եք, էս կուրը սիպտակ ա, մի բաց եմ անում, զգուշորեն, պատռվի ոչ էլի հանկարծ։ Սա էս կարմիր երեսն ա, լավաշի ճիշտ երեսը։ Լավաշը, որ սհե թարս տեղադրել եմ, պետք ա անպայման ճիշտ դնեմ ու նոր պհեմ։ Հացը սուրբ ա, հացը չի կարելի թարս դնել, սիրելի հետևորդներ ջան։ Ինչ որ դա ուղղակի կարելի ասել հացի հանդեպ հարգանքն ա, ուղղակի որպես հացը սրբություն, ավելի մենք ուզում ենք հացին սրբորեն վերաբերվել, ահա, ինչքան լավն ա։ Էս քանի օր ա անցակացել, հետո ետսը հենց թարմը մնացել ա։ Դե մի քիչ էլ ես զգուշ լինեմ, որ չպատրվի էլի։ Հերթով, կարգով, էսքանը մինչևը ծալեմ, ոչ դզեմ։ Էս էլ էս մինը։ Ու սենց մառազիլկում եմ դնում, հենց որ հանում եմ, ոնց որ փռնիցը նոր հանած։ Այս սենց երևի, ջան, անպայման ուզում եմ իմ այդ սխալը ուղղեմ, էլի։ Էդ էլ ծալեցինք, անցանք առաջ։ Էս մեկը ոնց որ թե ճիշտ եմ դրել։ Մի հատ ստուգեմ։ Չէ, զգուշ լինեմ, որ չպատրվի, հա, ճիշտ եմ դրել։ Ուղղակի մի քիչ քիչ ա կարմրացրած։ Բաշը որ թխում են, հենց թխողն էլ, հենց էսը, թավսուեր էսը, մի կուռը լավ ա կարմրացնում, այն մի կռան երեսը արդեն մի քիչ թույլ ա թողում, որ հացի ճիշտ երեսը տարբերվի։ Էս արդեն ոնց որ թե լավն ա, էս էլ ա կարմիր, էս էլ ա կարմիր, բայց մի հատ բաց անեմ սենց բոյ բուսաթը ցույց տամ էլի մեր հայկական լավաշի, առանց են էլ մեր հայկական բաները սաղ եսին ուզում են ինչ անեն, սիրելի հետևորդներ ջան, գիտեք էլի։ Ահա, այսենց, բոյ բուսաթով։ Էս կռանը էսքան ծալ եմ գցում, որ պահեմ էլի մատներով, նայ, ահա, մի թզաչափ ծալ գցած ա։ Էս էլ, էս հայկական լավաշը, ջան։ Էս մի կուռը մի քիչ սիպտակ ա։ Ահա։ Հիմի էլի իրա ճիշտ երեսի վրա ծալում եմ, որ կտրելիս էլ ճիշտ երեսի վրա կտրվի ու սեղանին շարվի ու վայելվի։ Էս մի հատն է, տենենք, հա, էս էլ ա, ճիշտ եմ փթաթել։ Լավ ա, էս գնթունիկի սպիտակ տոպրակն էր, որ ինձ հենց շշկլացրուց, ես հենց գիտեի, թե ուրիշ տեղից ա բերել, բայց փաստորեն տոպրակն են փոխել։ Էս էլ ա լավ ամուր տոպրակ արևում, էս էլ կպահեմ, մի բանի պետք կգա։ Հենց քանը սեղանի վրից հվաքեմ շուտ-շուտ։ Էս մի լավաշն էլ ստի, էս չեմ փթաթում, լավաշի համով ֆոտն էլ շնչելով, էսքանը սաղ սիրուն, շնորհքով ծալեցի, տոպրակումը դրի, եկեք հաշվենք քանի լավաշ ունեմ ապարանի, ուրեմն 1, 2, 3, 4, 5, 6, 7, 7 հատ լավաշ ունեմ, սիրելի հետևորդներ ջան, այսենց շնորհքով, հացը սրբություն ա, երբեք չմոռանանք մեր փոքր երեխաների մեջ դաստիարակություն մտցնենք, որ հացը սուրբ ա, հացի հանդեպ ուշադիր ըլեն, գետնին չգցեն, ու հենց նմանատիպ լավ խրատներ հացին վերաբերվող մեր երեխաներին ճանաչել տանք մեր հայկական հացերի տեսակներին, լավաշին, թոնդրի հացին ու նմանատիպ լավ բաներ։ Գիտեք, էլի, չեմ ուզում, որ շատ այդ ամեն ինչի մասին անընդհատ ես ասեմ։ Ես գիտեմ, որ իմ հայ ազգը շատ խելացի ա ու դուք էլ գիտեք հացի սրբության վերաբերյալ շատ լավ բաներ, բայց մի էս մի հատ մի կողմ կքաշեմ, ահա, քանի որ վերջապես ես էլ մի կտոր հաց վայելեմ, հաց ուտեմ, ընդհանրապես ասեմ, երշիկ ուտող չեմ, մեկ-մեկ սրանից եմ առնում, էս տեսակի, Կրակովսկին ա, հա, շատ լավն ա, սրա հոտը շատ եմ սիրում, որակն էլ ա շատ լավը, հիմի լավաշով էս պահին էս եմ վայելելու, քանի որ այսօր համարյա կարելի ասել պատառ չեմ մարել, հարավարի ասած, մի հատ սրտախաղաղ կլիմ ու նոր անց կկենամ իմ մնացած գործերին։ Որ սա օրը ձեր հետ զրույց արի։ Էս սրանքումը հասցրել եմ գնալ իմ ճուտերի իրիկվա կերը տալ, օրը մթնեց։ Էս էլ ուզեի հավասարացնեմ, էդ էլ սենց կտրվեց, ոնց որ տոնածառ ըլի, որ ուզենայի սենց կտրվի, սենց չէր կտրվի։ Ահա, ես չեմ ու դուք եք լադեսը։ Բայց թե էս հիմի մի կողք եմ դնում, քանի որ ուզեի սրանով կտրեմ, որ այդ համով բանը, վերջապես ասեմ, ուզում եմ դդմի խռոված անեմ, սիրելի հետևորդներ ջան, որ ասում եմ խռոված, խռովածը իշտ ա հապացելու։ Դրա համար սենց բաներին ես համով բան եմ ասում, խռովածը սա ուզում ա, որ մսի խռովածին ասենք, բայց թե ամեն դեպքում էս էլ ա խռովում, եկեք սրան էլ ասենք խռոված, հա, բայց թե քանի որ մի սրա լենքը հերիք չարավ, էս մի դանակ բերեմ, թե էս մինը, ախր էնքան պինդ ա, հլա տենամ, էս ոնց եմ անում, ստյան կտրեմ, էս տակը դե կորիզների մասը դիլի, հա, ստյան կտրեմ, իմ խռովելու փայն վիր ունի, քանի որ սորսաղորն այդ մտքի էի, այդ համով բանը, դդմի խռովածներ, հիմի դու սրա պնդությանը մտիկ, սա հենց խազանելով գնամ, ուղղակի ինքը սա հենց ա։ Շատերդ, եթե սիրում եք, օգտագործում եք, գիտեք, որ կտրելը բարդություն ա։ Մի կերպ անեմ դե հիմի, սրա հախիցն էլ գամ, եթե դանակս կոտրի, ոչ, Բայց սա ասեմ, եթե իրա չափսովն ալում, սա շատ լավ ա կտրում, սա տնակիցը ավելի սուր ա։ Այսենց։ Կամ էլ ուզենամ մի հատ սենց կգնամ, մինա էդ որոշն ունի։ Ահա։ Ոնց պտտում ենք, ինքը ծուրտիկ ա գնում, ես էլ, ես իմն եմ ուզում, ինքն իրանն ա ուզում։ Ահա։ Էս մի դդումը իրոք դդում դառավ։ Դդում, դդում, դուռը դպած, դդում սիրող Անուշկայի դիմաց։ Էլ ով ա սիրում սենց դդումներ, սիրելի հետևորդներ ջան, օրը մթնեց, ես դեռ էս դդմի վրա եմ տուժվում, դες դեն գցում, վերջը սա իրանն արավ էլ էս դդումը, ստի են էլի, որ դդումը մեմեն էդ չհսկացող օգներանց հետ համեմատում են, ասում են՝ «Դու խու դդում չես»։ Ահա։ Ես ուզում եմ մեջտեղիցը կտրեմ, ինքը թեքն ա գնում։ Իրա դդմությունը ապացուցեց։ Դե հիմի, էս էլ սհենց լավ։ Վերջը դուռը բաց անենք։ Դդումի, դդում, դդում, դուռը բաց, դդում ուտող։ Մարդկանց դիմաց։ Դե խո մենակ ես չեմ սիրում, ձեզ էլ ասեմ, էլի։ Ահա։ Թեքն անգել, թեքն անգել, հեչ էլ թե։ Միևնույնն ա, էս գաթակտրիչովը կնաշխենք։ Ստի տեղ հասանք մթամ թե։ Ստյան էլ եթե կտրեցինք, հե։ Բայց ասում կարող ա թանաքս իրոք այդքան էլ լավ սուր չէր, հələ ասում եմ։ Այսքան տուժվիլ կլեր, որ էս սրա վրա տուժվեցի։ Հələ սրա Աստծուն մտիկ արա, է։ Լա, էս արանք գցենք, չէ։ Այս հենց, վայ, քո հալին, նենց խրով ենք այրոգրիլի մեջ, որ ջանդ մի լավ ետ կա փափկի։ Այ, սիրելի հետևորդներ ջան, ընդհանրապես, թենց կա էլի, որ է ամեն ինչի հետ էլ սենց մի ձևի զրից ենք անում էլի, ասում ենք հլա քեզ տես, հլա սենց, հլա նենց։ Օրն էլ մթնեց, հլա տենանք, էս դդումը էս խի չի ուզում ինձ ենթարկվի։ Ահա, ճկկաց, աչքիս պոկ եկավ։ Վերջապես դուռը բացվեց։ Օպա։ Ահա, հիմի էս էլ պարտադիր չի, որ ստի կտրեմ։ Արդեն այրոգրիլը միացրել եմ, որ տքանա։ Մի սիրուն կնաշխեմ։ Որ խրով աստեղը, երկու կուռն էլ շուռ տանք, սիրուն էլի, էլի հլա դեսը։ Ջան, ես իմ ուզածին հասա։ Ամեն գնով։ Ահա։ Դուք էլ հասնուք ձեր ուզածին, որ էն մի ձևը իլում չի, էն մի ձևը փորձեցեք, սիրելի հետևորդներ ջան, կյանքի օրենքն է դա։ Էնքան շռուման ենք տալի, ամեն ինչը մեզ ենք ենթարկում, մեր ուզածը ինչ-որ մի ձև ստանում ենք։ Ոչ մի բանից չի հաստափվեք։ Հիմի օրինակ ես ուզեի կլորիկ-կլորիկ կտրեմ, բայց թե խու զոռով չի, զոռով բան չկա։ Ահա, էս էլ էս, հետայ։ Օպա, գնա է։ Էս ինչ բարդ բանը ստացվեց, հե։ Այ դա հաղթթում էր, հաղթթում։ Տեղ ենք հասնում, հասնում ենք կորիզային մասին։ Այս է պոկետ, ահա։ Էս է հենց է լավ։ Շատ լավ, շատ լավ, այս հենց սիրուն կշարեմ ստի, տրամադրությունս բաց կանեմ, գիտեք չէ, որ դեղին գույնը տրամադրություն ա բացանում, ավելի լայն գաթակտրիչնի ալում, ես ուրեմը էդ ավելի լայներիցը ինձ մար կունենամ, որ հենց որ էս չափի մեծոտները ունենամ, արդեն հեշտ կտրեմ, էս միստի, էս մի կողք եմ դնում, հետո էս մինը կկտրեմ, էն հետո ուրիշ բան կսարքեմ, էս էլ կտրեմ, էլի հազիվ ստի Թաղված եմ, շղկ, թղկ։ Կտկտալ է, շատ պինդ էր, ուրեմն սա աննկարագրելի համով տիկի։ Օպա։ Դե հիմի էսա, մեր ունեցածն էլ էսա, մեր ունեցածով յոլա գնալ։ Ինձ թվում է, այսքան հաստությունը չի խնկարի, կխրովի, եթե կարտոշկեն ամբողջական խրովում ա։ Էս էլ ինքը մի հատ տքանում ա, փափկում ա։ Էս ինչքան սիրուն ա է։ Բա մի փետի պեչը վառած չլեր, տարել էի վրին շարել է։ Հա, բայց թե դեռ փետի պեչը դրել չեմ։ Եղանակի միտքն էլ խարաբ ա։ Հա, գազի պեչն այս պահին միացած, էդ էլ արի ու տես, որ արդեն հասցրել եմ նաև ֆեյսբուքյան էջերում, արդեն տեհել եմ, որ երկու օր գազ չտինք ունենալ, ինչ որ բաներ են սարքում։ Հիմի ճամփա պահեմ, աերոգրիլը իրա սիգնալը տա, որ ես միջին շարեմ ու խրովեմ, սիրելի հետևորդներ ջան։ Էս մինը որ շատ հավեսս եկավ։ Սիրուն ա, սիրուն։ Էս էլ արդեն մի տոպրակի մեջ անց կկացնեմ, հետո կտանեմ սառնարանի վերևի մասում կդնեմ, որ դա հետո եմ ուզում սարքեմ։ Ահա, կամ կրեմակով կսարքեմ, կամ էլ, չգիտեմ։ Մի բան կսարքեմ։ Սենց։ Աերոգրիլն էլ էսա, իրա սիգնալը կտա։ Աերոգրիլը տաքացել ա, արդեն դդումի պլեճը շարում եմ, որ խրովի ստի, թուղթ չեմ փռել, որ տակի կուռն էլ իմ սրտովը կարմրի, լա տենանք քանի հատ ա տեղնում, էլի։ Լավ ա, շատ լավ ա, սիրուն, 6 հատ։ Դե մի տանենք, էլի միացնենք։ Դրանք ինչ ռեժիմի տակ ենք միացնում։ Բանջարեղեն, ինչի վրա դնենք։ Բանջարեղեն, գազար, ինչի վրա դնենք, սիրելի հետևորդներ ջան, որ ճիշտն ասեմ, մի քիչ դժվար ա կողմնորոշվելը, բայց լավ, եկեք գազարը սեղմենք, ինչ կլի, կլի, ջերմաստիճանը բարձրացնենք, քանի որ ինձ թվում ա բարձրը լավը կլի, էլի, քանի որ պեչը որ թեժ ա ալում, փետի պեչը, էն թեժ վախտն եմ շարում, 200-ը լավ ա, գազարին սեղմել ենք, հիմի միացնենք։ 15 րոպե, չգիտեմ։ Տենանք ոնց կլի, եթե լավ կարմիր չլի, մի հատ էլ կմիացնենք։ Մենք ենք, մեր գործը։ Սիրունները։ Ուրեմն արդեն սիգնալը տվել ա, բացում եմ։ Ես սենց էլ գիտեի, որ սենց ստիլել, քանի որ լսերը թիլ ա։ Դե միշտ ասել եմ, որ մեր թաղամասում մանավանդ ռգները ժամը 6-ից ետը լսերը թիլ ա։ Տենում ենք լիսը կա, բայց թե դա լսի նման չի։ Հիմի խատատի հետ փակում եմ։ Այ հենց սրա մա էլ կողմնորոշվեի ոչ, թե որի վրա դնեմ, բայց մի արխին կդնեմ մսի ռեժիմի վրա։ Բուդիկին սեղմում ենք, հավի 200 աստիճանը թողում ենք, հետո մի հատ էլ ենք գնում։ Գոնե էս հերթ ինձ թվում ա, 24 րոպեն, լիսը ճիշտ այդքան թիլ ա, բայց գոնե դդմի խրոված կուտենք, պլեճ արած։ Մի քիչ էլ ճամփա պահենք դե, ճամփա պահելն ա, ճամփա պահելը։ Մի քիչ զոռ ա, բայց թե էդ ա։ Այ էս ուրիշ բան, ընտիր խորովել ա մեր դդումի պլեճը։ Ուրեմն, երբ որ ուզենամ էս շամերին դդումի խորոված անեմ, աերոգրիլի մեջ պետք ա էդ ռեժիմի տակ միացնեմ։ Հա, մոռացա ցույց տամ, որ էն մի կողքը, այսենց, լավ ա, շատ լավ ա։ Ահա, շրջեմ։ Ընտիրություն։ Այդքան էլ չի վառում ձեռքերը, սիրելի հետևորդներ ջան, ընդհանրապես աերոգրիլի մեջ ինչ որ ուզում ենք սարքենք, այդքան էլ չի այրում։ Թեթևակի, եթե իհարկե ձեր մատերը տաքին դիմանում է, բայց արդեն ոնց որ սկսեց վառել։ Այս սենց, էս մի կողքը ավելի լավն էր, մի քիչ բարակ էր։ Երևի սրանից հետո մի քիչ էլ ավելի բարակ կկտրեմ։ Մի քանիսը բարակ եմ դրել, մի քանիսը հաստոտներն եմ դրել, դե ոնց կտրվեց։ Ահա, այս մեկն էլ։ Ոյ, էս ինչ լավ է։ Ինձ թվում է, այս հատվածը ավելի ուժեղ է կարմրացնում, կամ էլ այս երկու հատը բարակ էր, այդ պատճառով։ Այս սենց սիրուն խորովեց։ Դե քանի տաք ա, բերեմ այն մնացածն էլ շարեմ։ Այս որ տենում եք, որ ինքը մի քիչ թեթևակի պսպղում ա, էդ էլ իրա քաղցրությունն ա, որ դուս ա գցել։ Հիմի էս մի կռանն եմ դնում, մի քիչ ինքը շրջահանվի, հետո քանի դեռ աերոգրիլը տաք ա, մի քանի հատ էլ շարեմ, էլի։ Ահա, ոնց ասած, փուռը տաք ա։ Քանի որ ինքը խռովեց, հետո պուճուրացավ, նույնիսկ կարամ մի քիչ էլ խիտ-խիտ շարեմ։ Ընթացքում էլ կարամ բաց անեմ, հետո դես ու դեն անեմ։ Ուզում եմ, որ էս մի անգամը որ շարեմ, էսքանը հենց անեմ լրիվ տեղ անեմ։ Թեկուզ մի քիչ էլ իրար վրա, բայց կտեղավորեմ։ Ահա, այսենց։ Չմոռանամ էս տոնածառի նմանն էլ տեղավորել ու էլի տանել միացնելու։ Ջան, դուք էլ փորձեք, սիրելի հետևորդներ ջան։ Ահա, քանի որ սովորություն ունեմ էս էլ անջատելու, հիմա միացնեմ։ Այս մեկն էլ արդեն պատրաստ, սիրելի հետևորդներ ջան։ Ջան։ Նա որ ասում եմ, էս էլ ուրիշ բան ա, համով համով։ Առաջի խռովածը արդեն ճաշակել եմ, շատ-շատ քաղցր ա։ Ընտիր։ Դասավորեմ էլի ամանի մեջ ու իմ երեկոն գունեղ և համեղ դարձնեմ։ Ձեզ էլ հավեսի եմ բերում, սիրելի հետևորդներ ջան։ Դուք էլ կարող եք նույն տարբերակով խորովել ու ճաշակել, համն իմանալ։ Վստահ եմ, ուզելու եք, որ միշտ սրանից պատրաստեք, դուր կգա ընտանիքի բոլոր անդամներին, թե մեծերին, թե փոքրերին։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, ընտիրություն։ Մի հատ էլ կիսեմ, կիսած էլ տեսնեք, որ ավելի վստահ պատրաստեք։ Հիմա եկեք տենանք, որ այդքան դժվար կտրվում էր, ոնց ա փափուկացել, ճկուն։ Ու կիսում եմ, բացում եմ հավեսով։ Փորձեք անպայման, սիրելի հետևորդներ ջան։ Անցնեմ այս համովությունը վայելելուն և ավարտեմ վլոգս։ Առայժմ, սիրելի հետևորդներ ջան։